Para Bolonia, para Galus, Fenera TV. Que quem espécie me seria de varam na sacanhana? Eu acho que eles falam mais met boom. Rara. Esquecetem. Aí eles falam mais tarde, mas porque me quinando no vídeo hard watching. E me quinando no. Porque. Que não, eu copto na inside area em Pusherin. Porque eu tenho aqui na capa, me acabei de sair para aí também. E eu vou ter em banner, las velho tascum, o roven esparsascum. E eu me exano mais. Por me quinando do chachartetir. Այդ մեքենայի ուժը գալիս է քեզ է փոխանցվում, ընդ։ Ընդ, մերավ ես իրա ուժը ամբողջ եկա մեծացա, տեսեք։ Ուր ես հետ, նա ուժը ղացրած, քարի ուժը։ Թայֆոնի ուժը։ Ա, փոքրացա, տեսեք ինք կարված ես ինձի։ Փոքրիկին եք։ Սա համերա է։ Վայ, հարվա, վայ, ես ինչ ճարիք։ Մի հատ եկա, մատ փորձենք էլի։ Չեմ չեմ միշում, քանի կիլ էի արեն խարեն տասնում, կիլ էի համեան, ամեն հարվածի, դեսեք ես ես տեր ան դեղնը լսվավ սնայք, մի մեծ ուժը խարված ու գնաց, այն ծիրսը տալի են մեկինան հիսա, թուրկ է, ես թուրկին պիտի խապենք ամեն, Ինչ արավ տանդավրետ ու մեկնան հիրկ, անձ վերջ, իրա ուժն են դեկարնցի, մեն թուրկը, թուրկի միրի խապենք, արդնում սպանեցին, հախա, խապոն են այդ բոնուս, այ, արի են տալում, լավ էին վարի եք տալի արա, գնա գրողծ 2 անգամ եք խաղանք ու վերջ երբ ժողջ ամպրսնենք Հագ ես խաղաք ընդ խաղաց ձեզ սիստալավար ժուշ շատ լավ խաղեր, առջին անգամ եմ խաղում Եվ առջին անգամ այս խաղաց եմ համել, ես առջին անգամ նոր եմ սկսել ես խաղալ ես Շատ աղջիկ են խաղում էլ ես խաղա։ Եվ ավել եշտ կլինի հերախսով խաղալի համա, կարպ չով այդ կանել աղջիկ ստասում։ Ուր է կնում եմ, սերով մեկ կիլ եմ արել է։ Մեկ իշկան մեծ ադաժով են։ Եկ ես փոքր մեկինան ու զմայնձի վարի Այս փոքր մեկինան ուզում այնձի վարիտա, գնադր, դեյս է քեզ, այս կաղ այնձի վարիտա, կաղ վարիտա, չէ, չի կարը, այնձ մի ադը պանք 5 կիլով, առաջին տեղ, այնձ, այս նոյն լոշը թարս, Արմինիա, արդեն մեկը մեկին խապեց, թուրկ էր, էլի եկալ խապեց, այնց ձեր են կաշը գխնեց, պախիս դու ձլարա, կանց եմ հետետ մեկ, դպ գրնա, ալ թուրկը մեզաց ապսանց ենք, շան սատակ ենք անգը, դեր սպանին դրան, էլի աղջի գրետ թուրկը, երկորդ ռաունդ էր խաղում են աղջի կավորը, Հաղթեց ինք էի, չէ մի հոգիկա, շան հետ են կարվում է։ Վայ, ես ինձի տարակցի բան այն, հերասեմ էտ կանգ, ահամակակ չու էտ կանը լավ չի խաղացնում, ինչ մի հատ եք փորձենք ու վերջ, կան մեր խաղա չստասով։ Երկնորդինք Հայմա շատ արկասներ կսպասում, շատ այսպիսի խաղեր կխաղանք, հետաքրքրի։ Ելի գույնը սկծին միրիտս։ Թուրկ այլի, սպանեցի, առաջին կիլից։
աղջիկ էր մայզու սա համար ես խաղ մեջ նույն երկմեն երկրացի են, հա այդ հետաքրքի ասանքի անք տենում են, որ ես հայր հատոր հետ նատ ես էր հաղթեցինք ստեսիցին, հա լաղ ժորջան, այսով համար այսկանը լայքերը չենք մորանում, եպ չենք մորանում, բաժանտագրվեք այս ալիքին, ստեսություն։